ընթերցում եմ Աստծո խոսքից, որ ասում է, եթե Աստված իմ կողքն է, ով կարող է ինձ հակառակվի։ Որովհետև երբ ես ընկնում եմ, նա ինձ բարձրացնում է, երբ ես շեղված եմ, նա ինձ ներում է, երբ ես թույլ եմ, նա ուժեղ է, երբ ես կորած եմ, նա է ճանապարհը, վախի մեջ նա է ինձ հաստատում, տկարության մեջ նա է ինձ զորացնում, երբ վիրավորված եմ, նա բժշկում է ինձ, երբ կոտրված եմ, նա հաստատում է ինձ, երբ քույր եմ, նա առաջնորդում է ինձ, երբ սոված եմ, նա է ինձ կերակրում, երբ դատի առաջ եմ, նա է ինձ արդարացնում, հակառակության մեջ նա է իմ վահանը, պրոբլեմի ժամանակ նա է մխիթարողը, երբ կորցնում եմ, նա է վերականգնում, երբ մահվան եմ հանդիպում, նա է ինձ տուն տանում, նա է բոլորը, բոլորի համար, բոլոր ժամանակ, ամենուր, նա Աստված է, նա հավատարիմ է, ես նրանն եմ և նա իմը, աշխարը չի կարող հասկանա նրան, բանակները չեն կարող հաղթեն նրան, դպրոցները չեն կարող մեկնաբանեն իրեն, առաջնորդները մերժել են իրեն, մարդիկ չկարողացան պահեն իրեն, հերովդեսը չկարողացավ կործանի իրեն, Հիտլերը չկարողացավ լրացնի իրեն, նոր սերունդը չի կարող փոխարինի իրեն, և Օպրա Վինֆրին չի կարող մեկնաբանի իրեն, նա է լույսը, կյանքը, ճանապարհը, նա է թագավորների թագավորը, նա է բարությունը, հավատարմությունը, հեզությունը, ինչ որ մեկը դա աղակեք! Նստիր, դա գովազդ էր Աստծո մասին, ասացի դա գովազդ էր տիրոջը, այն Աստծուն, որին հիվանդություն դու պետք է ինձ թողնես, աղքատություն, ես ծառայել եմ քեզ 6 տարի, բայց սա իմ տարին է ազատվելու, կարող է ինչ-որ մեկը ուրախությամբ ցատկոտի,